Պարոն Սարգսյան, միգուցե այդ տվյալները հնչեցրեցիք, ես բաց եմ թողել, եթե արդեն ասել եք, ասելու կարիք չկա, ես հետո կնեմ, եթե չեք ասել, խնդրում եմ ներկայացնել։ Ընդհանրապես նախորդ օրենքի ընդունումից հետո քանիսն են, որ գնացել են պայմանական ամբողջական ծառայության, մասնակի ծառայության, եթե նման ստատիստիկա ունեք, ներկայացրեք։ Եվ երկրորդը, ես ճիշտ եմ հասկանում, չէ՞, որ նախորդ օրենքի ընդունումից հետո այդ պահի դրությամբ 27 տարեկան լրացած անձանց էր վերաբերում օրենքը, հիմա վերաբերումը այսօրվա դրությամբ 27 տարեկան լրացած անձանց։ Այսինքն մենք ամեն 2 տարի մեկ պետք է օրենք ընդունենք, որ այդ պահի դրությամբ 27 տարեկան լրացած անձանց վերաբերելի լինի, այսինքն հնարավոր չէ ունիվերսալ ինչ-որ բան մտածել, որ ամեն 2 տարի մեկ նման թույլ առաջ չգա։ Շնորհակալ եմ, սկսեմ վերջից, հենց այդպես էլ նոր նախագիծով սահմանված է եւ հարցը լուծվում է մեկ ընդմիշտ, այս պահից սկսած բոլոր նրանք 27 տարին կլռանա, կկարողանան օգտվել այս օրենքից, որպեսզի նրանց ստիպված չլինենք բերել դատապարտել եւ նրանց վրա 3 տարվա ընթացքում 16 միլիոն դրամ փող ծախսենք կալանքի մեջ պահելու համար, այդ չասած նրանց հայտնաբերելու եւ մյուս ուղղությամբ ծախսվող գումարները, բացի դրանից նաեւ մեր նպատակը նա չէ, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը խեղենք, այլ մեր նպատակը նաեւ որպեսզի նրանց հնարավորություն տանք վերադառնալ Հայաստանի Հանրապետություն եւ ինտեգրվել մեր կյանքին, որպեսզի նաեւ մեր բնակչության թիվը աճի եւ նաեւ արտագաղթը կարողանանք կանգնացնել ապահովելով ներգաղթ։ Ինչ վերաբերվում է օրենքից օգտված անձանց, օգոստոսի 1-ի դրությամբ 87 հոգի վճարել է 15 միլիոն դրամ, 38 հոգի ծառայել է 1 ամիս վճարել է 8 միլիոն դրամ, 2 անձ ծառայել է 6 ամիս վճարելով 5 միլիոն դրամ, 4 հոգի վճարել են 2.5 միլիոն դրամ ծառայել են 1 տարի ժամկետով եւ 9 անձ որևէ գումար չեն վճարել եւ ծառայել են 24 ամիս ժամկետով։